Ում ընտելացրես, չպետք է լքես։ Առավոտյան արթնանալիս եւ քեզ կարգի բերելիս, նաեւ կարգի բեր քո մոլորակը։ Փոքրիկ իշխան պատմությունից ես սովորել եմ, որ դնում ես նպատակ, անպայման պետք է հասնես այդ նպատակին։ Այդ փոքրիկ իշխանը իմ երկրորդ տունն է։ Հայկական Կարիտասի Բարեսիրական Հասարակական Կազմակերպության փոքրիկ իշխան կենտրոնները այժմ 5-ն են։ Ամենասկզբում սկսվել է Գյումրիում 2009 թվականից, այնուհետև ծավալվել է, տարածվել է Հայաստանի մի շարք մարզերում, Վանաձորում, Քավառում, Տաշիրում եւ ամենավերջում արդեն Արդաշատում։ Փոքրիկ իշխան կենտրոնը մի վայր է, որտեղ յուրաքանչյուր երեխա ստեղծում է հենց իր մոլորակը։ Մեր տարի մեր կհաճախեմ կենտրոն, հաճախում եմ արդեն ավելի քան 3 տարի, 4 տարի, 6 տարի։ Ունեմ մտերմիկ միջավայր, սովորում եմ այն բաները, ինչ ինձ ոչ մի տեղ չեմ սովորեցնում։ Կենտրոնում իրականացվում է սոցիալական աշխատանք եւ հոգեբանական աշխատանք։ Աշխատանքը իրականացում է անհատական յուրաքանչյուր երեխայի հետ, ինչպես նաեւ ընտանիքի անդամների հետ։ Ունենք մասնագիտական խմբակներ, որին հաճախելով երեխաները ձեռք են բերում մասնագիտական կողմնորոշում։ Խմբակները շատ զանազան են, ունենք ձեռագործության, նկարչության, սպորտի, համակարգչի, լրագրության խմբակ, խոհարարության, տարի, դաշնամուրի, կարուցեվի։ Այստեղ իմ սիրած խմբակը համակարգիչն է, որի մի հաճախում եմ։ Առաջ չի կարող համակարգիչ չի հասկանում, մենակ խաղեր եմ մտնում խաղում ընկերոջս հետ։ Մեր համակարգչային խմբակում բանաստում են քրքեր, ու քրքեր նվամորում են նրանց էջերը, այն ամենը ինչ շատ եմ օգնություն, դրա համար ես ուզում եմ ցանկանալ նրա գրավորող։ Ես նաև երազում եմ, որ իմ մասնագիտության մեջ հասնեմ շատ մարդկանցների։ Կենտրոնում գործում ենք մի շարք աշխատանքներ, դա կլինի հելյունով, թե ուլունքագործություն, թե ասեղնագործություն։ Ունենում ենք սխեմաներ, որոնց միջոցով ավելի լավ են կարողանում նայելով, փորձելով, որպեսզի ամեն բան հասկանալի մնա։ Բարը հոբի է ինձ համար, կյանք է։ Ես ու իմ ընկերը որոշեցինք, որ խումբ բացենք փոքրիկ իշխանում, չկար բարի խմբակ։ Մենք սկսեցինք մեծ ակտիվությամբ բեմադրել բարեր։ Երազում ենք բոլորս, որ գնանք տարբեր երկրներ ու բարենք այնտեղ, նաև մասնակցենք լիքը փառատոնների։ Ես ցանկացել եմ դառնալ լավ բարուի, ավելի շատ մեծ բեմերում բարել, իսկ նպատակը այն է, որ ավելի շատ մարդկանց փոխանցեմ հույզերս ու այդ ուրախությունը։ Տարբեր երգեր ենք երգում ու միջոցառումներին էլի մասնակցում ենք երգելով։ Մենք փոքրիկ իշխան են գալիս 10-ից հետո, մի քիչ խաղում ենք ու գնում ենք հաց ուտելու։ Շատ հետաքրքիր է մեր 18-ի գաղափարը, նրանք միասին պատրաստում են, նրանք միասին ճաշում են, շատ հետաքրքիր հաղորդակցման ժամ է արդեն իրենց համար, շփվում են։ Ճաշերը շատ համեղ են, քանի որ այն պատրաստում է մեր շատ սիրելի խոհարարը, նաև գոյություն ունի խոհարարության խմբակ, որը երբ որ մենք հաճախում ենք այնտեղ, մեր պատրաստած ուտելիքները հաջորդ օրը նաև փորձում են կենտրոնի երեխաները։ Կենտրոնում գործում է սպորտի խմբակը, ուշադրություն են դարձնում առողջ ապրելակերպին։
բանավիճակում մենք այսպես ասած կրվում ենք, բայց լեզվի օգնությամբ ունենք դեմ եւ կողմ թմերը եւ ժյուրի ունենք, ովքեր ընտրում են թե ով է ճիշտ, նաեւ ճանաչվում է հաղթող։ Երեխաները կարողանում են մասնակցել առաջնորդների խմբին։ Ամեն երեխա միտք առաջարկում, թե ինչ միջոցառում կարելի է կազմակերպել, եւ հերթով կազմել ենք ժամացուցակ, ըստ որի կազմակերպել ենք մեր բոլոր միջոցառումները։ Հիմա մենք 7 ենք այդ խմբակում, ու մենք ենք, որ ինչ որ երեխա օգնության կարիք լինի, կարող է գա մեզ հարցնել, եւ մենք ենք լինելու նրանց ուղղորդողները։ Ամենասկզբում մենք անում ենք յուրաքանչյուր երեխայի կարիքի գնահատում։ Սոցաշխատողը շատ հիմնական աշխատանքն է, շատ ուղիղ ձևով աշխատում է երեխաների հետ։ Այնուհետև, երբ որ տեսնում ենք, որ երեխան հատուկ հոգեբանական կարիքների խնդիր ունի, արդեն ուղղվում են հոգեբանների մոտ։ Այցելեցի կենտրոնի հոգեբանին, հոգեբանին օգնեց իմ խնդիրները լուծել։ Այդտեղից էլ առաջացավ ցանկություն, որ ես ինքս դառնամ հոգեբան եւ օգնեմ այնպիսի երեխաներին, ովքեր ունեն խնդիրներ։ Խմբային աշխատանքները նաեւ շատ կարեւոր են նրանով, որ մեզ դարձել են ավելի ինքերասեր, ավելի շփվող, համարձակ եւ ավելի խելացի։ Մեծացել եմ։ Մտածելակերպով սկսել եմ ավելի ճիշտ մտածել ու ավելի շատ քայլեսնելուց առաջ շատ մտածել, նոր քայլեսնելը։ Փոքրիկ իշխան կենթանկանով ես նախ մերեցի շատ ընկերներ եւ սովորեցի իրական եւ ճերմանը չփել մարդկանց հետ։ Հիմա զորավ եմ փոքրիկ իշխանից դուրս գալիս։ Սիրեմ գծեզի։ Փոքրիկ իշխան կենտրոնները գործում են դժվար իրավիճակներում հայտնված երեխաների համար։ Նմանատիպ աջակցության կարիք ունեցող երեխաներ շատ-շատ են մեր մարզերում։ Գյումրիում մենք կարողանում ենք ընդունել տարեկան մոտ 100 երեխա։